Քարաչով կապողները, անովները, բան, ոչ ու գալիքի մարդան։ Հա։ Մարդ չի լինում։ Այսինքն աշխատանք չի կատարում, չի կարուսապատրի։ Բան Այվազյան, ինչու հիմա չի կարելի արդեն սկսել ապամանդաժումը, դուք հաստատ նման հետո էլի։ Հիմա էլի հավաքվել են, կարծ մի հատ մեկնաբան եք ուղակի։ Որովհետև լիարժեք փաստաթղթեր չկան, տեսա։ Դուք տեսաք որ փաստաթղթը պակաս։ Ինչ լինելու է այդ խանված քարերը։ Ուրեմն մինչ ապամոնտաժման պաշտոնապես ապամոնտաժման աշխատանքները մենք դա կֆիքսենք եւ համապատասխանում։ Տեսնենք ինչ է, եթե դա շատ վատ է հանած եւ այլն, մենք արձանագրենք։ Հանելը ինքնին անօրինական է։ Այո, այո։ Ովքեր են այդ մարդիկ, որ եկել հանել են, բան Այվազյան, գիտեք դուք։ Չէ, չգիտեմ։ Բայց ինքնագործունեություն է տեղի ունեցել։ Չէ, հարցրեք։ Պարոն Այվազյան, հերապահները ասում են, դրանք մասնագետներ են, բանվորներ են։ Millennium Construction-ի հետ պայմանագիր կնքած վերևում է, ես չգիտեմ, ես էլ։ Երբ կարող եմ ակնարկել այդ ապամոնտաժումը, պանա։ Չեմ կարող ասել։ Ինչ փաստացիք, փաստացիք փաստատ։ Ինչպես ամանես։ Ինչպես սոցիալինելու բավարարել ենք։ Բան Այվազյան, ինչ փաստաթղթեր չկան, որ չեն կարող։ Բան Այվազյան, դու ոչ պարզ դիմել եք, որ ես արդեն ասել եմ, որ ոչ մի բան չունեմ։ Հա, բայց երեկել էիք նույնն ասում, պարոն Այվազյան, երեկել էիք։ Հա, ասում եմ, ինչ կարող ծախսել ես։